Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Жоржан, чишнатат, ушадуртюн чен дартрил, эт утжамда, утжаманот заранцанки, Никол Пашиняни, парзапет мипа, ашкова сангав, и хето ласмен анекдот нали вордерис инвестнил. Айо касем, вочат касек, воч касем, айо ас касек, кам айо вочи патмитюна. Чишнатат, ես այդ պահից սկսած այնքան զզվել էր իմ համար, որ իմ երկրի, այդ երկիրը, հլը երկիր չէլ մնացա, այդ երկրի ղեկավարը նման տգետի մեկն է, և ես խնդրեի բոլոր օտար երկրա լրագրողներին, անգլերեն, գերմաներեն, կամ ֆրանսերեն, մի թարգմանեք, մի տարածեք, առանց այդ մեր վրա արդեն իսկ խնդրում են, ենելի ձև են խնդրում. Ես պարտադիր պիտի խոսեմ միան այն թանկանոց զրահապատ մեքենա, որ վերջերս գնեցին, այդ նախագահ-կոչվածի դրանումը ոնց էր, Վահագն Խաչատուրյան, մեկ Խաչատուրյան էին ասում, հիշում եք, չէ, հետո Սարգին Խաչատուրյան, այսինքն մի տարով ժողովրդին շեղելու համար, մենք թքածում ենք ու յոբա վերջանում, թե Խաչատուրյանա, ի՞նչ տարբերություն էր համար, ժողովրդին էլի մոլորեցնելու մի բան է, այդ թանգանոց մեքենան, զրահապատ, էլ ոնց գլեր, ասենք Վագն Խաչատուրյան, դու ում ես պետք, հազար տարի, ում ոդերին ես պետք, որ մեհադել զրահապատ, հա, այդ ձևի մեքենայով մանից գալի, ինչ-որ մեկը մտածում է, հանկարծ քոնը մանի վնաստա, դու դեղի ընդամենը պեշկա ես, դու կարծիք չես հայտարարում, ոչ մի անգամ չես էլ ասում, ու ես զարմանում, թե ծասը ինչի համար էր, ինչի համար էր, որ դուք որարին այդ մեքենան տվեցին քեզ, չեմ կարա չասեմ նաև, տեսեք ես էր գորը երեք էր առաջորդներ, այն հաստահետույք մեկը կա, Արայիկ Հարությունյան կոչվածը, Լարսը, այդ մարդը Լարսի տեղը չգիտի, աշխարտես չի նայե, քարտես չգիտի, այդ տղա Լարսը բանում է, Հուսիսային Ղազախստանում է, Պետրոպավլովսկի Օմսկի արանքն է, էդի Լարսն է, ուրեմն տեսեք այս ինչ աստիճանի պետք տա տգետը լի, որ ինքը Լարսը իբր մեր վրա չի ազդում, շատերն են նեղացել են, որ մեր հետ հավասարը հավասարին չեն ստում, հերթական տգիտությունը, ուրեմն բոլոր խոսքերից հետո այդ մարդիկ ապացուցում են, որ իրենք տգետ են, լավ ժողովուրդ գոնե այս 8 ժամյա հարցազրույցից հետո, ոնց կարելի էր համբերել, ժվեր կենալ ու չասել, մեզ տգետ ղեկավար պետքի վռնդել, էլի, ես զարմանում եմ, ասինքն հավասարը հավասարին, արդյոք դա չկա նեսման երկիր, որտեղ որը մենակ մի ձևը ծապ չի տալի, որը մենակ գոյատևի, Ռուսաստանի ամենափոքր մարզը Հայաստանից 4.8 անգամ մեծ է, թե բնակչությամբ, թե տարածքով, դու այ վիժվածներ, ոնց եք ուզում մարդկանց մոլորեցնել, մենակ դուք ոնց եք յոլա գնալու, մի հատ կետ ես ընդամենը քարտեզի վրա, բդի ընտրես, նեն չէ որ ես գովերկում եմ Ռուսաստանի երկը, այն որ շատերը խոսում են, Ռուսի ճորտն ենք ելել, ճորտը որտեղ էր գնաս, ճորտ ես ելելու, Թուրքի ճորտը եղի, ես Ռուսաստանում 3 տարի ապրել եմ, 30 տարի, չեմ ինքս որևէ մեկի ճորտը չեմ եղել, ճորտ չեմ պահել, եթե համնադեմ, եթե համնադել ուրեմն, ընդհակառակը, իմ նվագիտակ պարողներ լիքը եղել են, մենք ես դա կոչում եմ, համագործակցություն, չեմ կարա չխոսեմ մի բանի, ժողովուրդ ջան, չկա աշխարհում մի անձ, անկախ իր ազգային պատկանելությունից, ով որ պատերազմ ցանկանա, որովհետև պատերազմները ինքնիսկյան սպանություններ են, ոնց են ավարտում զոհերով, հիմա հատկապես այն երկրները, որոնք արդեն սեփական մաշկի վրա զգացել են այդ դարդու ցավը, այդ լացակումած են եղել, խոսքը հենց մեր մասին է, չկա դեր մեր պետությունը, ով որ ուզենա, սովորաբար ես իմ 62 տարիների ընթացքում հասկացել եմ մի բան, որ պատերազմները հրահարվում են, կամ նախորդ պլանավորվում են, պայմանավորվում են, որովհետև պատերազմները բիզնես է, մարդիկ պատերազմով, արյունով փողեր են, գեղտոտ փողեր են բերում լցնում,
Իրան քեր գիտեն, ղեկավարներն էլ գիտեն, որ պարտվելու է, հող կդան, թե հող կվերցնեն, թե ինչ կանեն, փողերա պետք իրենցը, այդ փողերն էլ Եվրոպա, ես արևմուտքի անունը չեմ ուզում տամ, Ամերիկայի անունը չեմ ուզում տամ, դրանք փողեր ինչքան պետք է Նիկոլ ջան, քեզ կդան, վեգալու կայֆերի մեջ մտի, ինչքան պետք է, չեն թողում մեր ազգի նման ժողովուրդը հանկարծ աշխատի, փող աշխատի. Վերջի 6 տարիների ընթացքում այդ տգետներ ունեք մի ոչ մի բիզնեսմեն, նորացին բիզնեսմեն, առևտրական, գործարար, ունեք թե չունեք, իհարկե չունեք, որտեղից ունենան։ Հիմա ես օրինակ հենց հիմա արևմտամետ կոչված տականքները, վիժվածները անուն չեմ տալու, այսօր ես որևէ մեկի անուն չեմ տալու, ու պատերազմներ են հրահարը, հաջորդ պատերազմը լեզուս պապանձի, այն որ լինելու է, դրանում խոսակցություն չկա, ուրեմն ովքեր են հրահարը, այդ ականքներ, ձեր երեխերքը պատերազմին մասնակցելու են, այդ բոլորը մեր խեջ ժողովրդի, խեջ երեխերքի գլխին ա գալու, այդ արյունը իրենք են թափելու, ձերից որևէ մեկը մասնակցելու է, հենց Հայաստանի բոլոր տարածներում կան նմանատիպներ, արևմտամետ կոչվածներ, խոսքի, այս վերջում լսում եմ նաև Լևոն Շիրինյանը ինչ ա, արա գնա դու քո Վրաստանը, հետա կկորի, գնա քո Վրաստանը, պայ դուս թե ինչ ես անում, քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, այսինքն ինչքան շատ մարդ ապես, այնքան քո աստիճանը, գիտական աստիճանը բարձրանում ա, երկու օր առաջ Մնացականյանը ինչ ա, լրագրողա կոչվում, գետինը մտնես, ինչքան արևմտամետ կա, հավաքում բերում ա, փող են տալի քեզ, կամ ուղի պետք է փող տան, վերցնենք երկրորդ տարբերակը, իմ աչքի առաջ մեծացած տականքը, էլի կասեն ով է, արա այդ վիժվածք, քո տղեն, Արամ Կոչեթյան, քո տղեն մի պատերազմի մասնակցելա, քո աղբուր տղեն մասնակցելա ոչ մի անգամ, բայց ցուցամոլությունն է կարել, պատերազմից հետո գնացել եք որտեղ վարված տանկ եք տեսել, ջարդած տանկ եք տեսել, գնացել եք ֆորմով կայնել եք, կողքերը նկարվել եք, հերթական մանիպուլյացիան, որ հիմա արվում ա, տեսեք, Ծառուկյան Գագուին այնտեղ ունե զրկմեն, թե ինչ են անում, ես ինչ համ արեմ, ասենք այդ կարգի գործարար, ինքը փողավոր է, մենք ինքը գործարար ա, որովհետև ինքը իր ունեցածը գողացել ա, թե չի գողացել, Հայաստանում ա թողե, չի տեղափոխել Եվրոպական բանկեր, թողել ա Հայաստանին, որ ժողովուրդն աշխատել են, լավ թե վատ, հիմա ինչ որ եղել ա, ինչ է դուք ժողովրդի ուսումիտ կխապան, որպեսի ասեն, վա, տենում եք Նիկոլ ինչ անեմ, տենում եք Նիկոլ ինչ անեմ, այ կապի, գերիքա, ես չեմ կարա նաև մի բան չասեմ, որ այս արևմտամետ կոչվածները հատուկ տանում են զուտ մի բանի, ճորտատիրության, նախորդ ձեր հույրը իրոք մի բան ասա, մի լավ բան ասա, չունեք, այդ ջերմուգով եք, դուք պահամ, վիժվածներ, Եվրոպայում ծանոթը չունեք, հլմատ նայի տեսեք, ընդեղ խանութներում հայկական ջերմուկ, արտադրանք կա, չկա, գինի, կոնյակ, չիլի, մեղք են, մեր արտադրողները, բարձ բունյում ասով, կոնյակ արտադրողները, իրոք մեղք են, մեղքը նաև ժողովուրդը, տգետներ եկել եք տանում եք ուղիղ ճորտատիրացման, նախնադարյան համայնական հասարակարգ, որ տերևներով էին մանգալի, դրանից հետո սրկատիրական, հետո ճորտատիրական, հետո ֆեոդալական, այդ վիժվածներ, հերիքա այս ազգին բանանեք, ժողովուրդ ջան, ոնց եք դուք ոնց եք զգում ձեզի, ձեր ինքնասիրությունը ոնց ա թույլ տալի, լսել տգետ բառապաշար, այդ ու թշանվա մեջ, բացի այդ այոնու ոչը, մի քանի բաներ նայեցի, ծիծաղս եկավ, իմ երկիր որտեղ ես ապրում եմ, այդքան տգետ ղեկավար ունի, էլ չեմ խոսում են Ալեն Սիմոյան ես ասավ, ենի ասավ, արա արևմտամետ տականքներ, հերիքա պատերազմ հրահարեք, ձեր դուք թկած ունեք, Սյունիք կդա, թե ինչ կդա, այսօր Սամվել Բաբայանն ա խոսում,
naimem la durt varchapeti akankalik unes hetakirkir ait martne lakankalik uni vor hangas karva darna hayastan pedutyan ghekavara inch et duk are es es yergire hamar herikela bolilav jogovur vrndek